Պարոն Մարտիրոսյան, առավոտից ընտրատեղամասերը սկսել են իրենց աշխատանքները, հետևել եք, ինչ խախտումներ եք օրինակ գրանցել։ Բարև ձեզ, այժմ ուրեմն առավոտից շրջիկ հետևում ենք տարածքների, ընտրատեղամասների շարժուձևին, դեռևս խախանդ է անցնում ամեն ինչ, արձանագրություններ, ինչ արձանագրվել են մեր կուսակցության վստահված անձերի կողմից, դեռևս դա է, բայց դեռ հետևողական ենք լինում, վստահ ենք, որ ներկայիս իշխանությունները փորձելու են ամեն ինչ անեն, որպեսզի ամեն ձևով էլ թե կլինի խախտումներով, թե կլինի իրենց թեկնածուին անցկացնեն, ինչը որ մեր աչքից չի վրիպի, մենք կարձանագրենք, ինչը որ կվրիպի, կփորձենք արդեն հետաքննությունների միջոցով պարզել։ Այստեղ վստահված անձինք մյուսները ասում են, որ արդեն ուղղորդված մի քանի անձի տեսել են, որ նույն անձը բերում է ու ուղղորդում է, որպեսզի ընտրություն Այդ մտավախությունը միշտ էլ եղել է, միշտ էլ կա։ Վստահ եմ, որ նույնիսկ կարող են մի անձին երկրորդ անգամ ուղարկեն, վստահ եմ, որ նույնիսկ կարան լինեն անձավորություններ, որոնք որ բերած հատուկ գրանցված լինի, որպեսզի այդ տան վրա, որպեսզի նորից ընտրություններ կան, մենք ամեն ինչ հետևելու ենք, արձանագրենք։ Եթե մեր աչքից բան կվրիպի, դե ամեն ինչ չի, փորձենք նորից վերանայենք ամեն դեպքում մեր ստուգումները։ Այս պահին ինչ որ արձանագրվել է մեր կուսակցության վստահված անձերի կողմից, դեռևս դա է։ Հիմա նորից շարունակում ենք մեր հետևությունները։ Շնորհակալություն։